հարցեզ, Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դեղի ունեցել է Կոնիֆա Յուրո 2021 խմբային վիճակահանությունը, ինչպես նշեցի հայի իր որդին ուղարկեց հայկական բանակ։ Արցախ վերաթարցերը 52700 մարդ, չի բայտած դինամոթերքեն մակրվերը 1474 հեկտար տարածք։ Միսակ Մանուշյան և Անոր Զինագիցներու նվիրված հիշատակի ամենամյա միջոցառում Փարիզի մեջ։ Ամերիկա Միացյալ Նահանգները կցանկանա Հունաստանի մեջ ընդլայնել իր ռազմական ներկայությունը։ Հայաստանի Հանրապետության դպրոցականները 12 օրբանական կյանքով կապրին։ Համաճարակի հետևանքով Վանագատուն վարքային խանգարում ունի։ Փետրվարի 20-ին դեղի ունեցավ Կոնիֆա 2021 Եվրոպայի առաջնության վիճակահանությունը։ Արևմտյան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի մրցակիցները թե խումբը գլան Չամերյան և Բաթանյան։ Արցախի ֆուտբոլի հավաքականը կմրցի հարավային Օսետիայի և Կորնուոլ թիմերու հետ։ Այդ խումբին կմրցին Նիցը, Հյուսիսային Կիպրոսը և Սարդինիան։ Փե խումբը կմրցին Աբխազիան, Սապմին և Սեգեյան։ Կոնիֆա 2021 Եվրոպայի առաջնությունը կանցկացվի Ֆրանսիայի Նիցա քաղաքին մեջ հունիսի 9-19-ը։ Հաջողություն մաղթենք մեր թիմերուն։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը ցեզ կներկայացնի Սպուտնիկ Արմենիայի հոդվածը։ 2020 թվականի Արցախի պատերազմի ինքնությունը պահելու պայքար էր ոչ միայն Արցախի ու Հայաստանի Հանրապետության հայերու, այլ եւ Արևմտյան Հայաստանի մեջ ապրող մեր հայրենակիցներուն համար։ Անոնք պատերազմի օրերուն մտահոգված կսպասեին ռազմիտաշտեն եկած լուրերուն։ Թուրքիայի մուշ քաղաքի հայ բնակիչ Արմեն Վարդանյանը ապրելով թուրքերու ու քյուրդերու մեջ իր զավակներուն կնքեր է հայկական անուններով՝ Հայկ եւ Քևորք։ Քևորքը այսօր գաբրի Հայաստանի Հանրապետության մեջ, լավ գիտե, թե ինչու համար գգրե այդ անունը։ Իմ անունը անվանել է հայրիկս իբադիվ հայ ֆիդայի Քևորք Չաուշի։ Ան շատ կսիրե Չաուշին և միշտ ուզեր է, որ ես անոր նման լամ։ Մեր զրույցի ժամանակ կպատմե Արմենի որդի Քևորքը։ Գապ կհաստատեմ Արևմտյան Հայաստանի մեջ բնակվող Արմենի հետ, առանձնահատուկ ոգևորությամբ կխոսիմ Հայաստանի Հանրապետության մեջ ապրող իմ որդի մասին։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր Գայքեն և Սպուտնիկ Արմենիայի Գայքեչեն։ Ինչպես կարողտի Արմեն Պրեսը վկայագոչելով Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարությունը ռուս խաղաղապահներու կողմէ 27 դիտակետերու մեջ իրադրության շուրջօրյա մոնիթորինգ եւ հրատատարի ռեժիմի պահպանման վերահսկողություն իրականացվի։ Հրատատարի պահպանման ռեժիմը կպահպանվի շփմանքի ձիվողջ երկայնքով, գսպի հաղորդակրության մեջ։ Ռուս խաղաղապահներու կողմէ կապահովվի քաղաքացիներու անվտանգ վերադարձ իրենց մշտական բնակության վայրեր եւ քաղաքացիական ենթակառուցվածքի օբյեկտներու վերագանքնումը հումանիտար օգնություն կցուցաբերվի բնակչությանը։ Ընդամենը 2020 նոյեմբերի 14-ին Արցախի նախկին բնակության վայր վերադարձել է 52700 մարդ։ Հումանիտար ագանազերծման կենտրոնի ինժեներասակրավորներու խումբերը կշարունակեն Արցախի տարածքի ագանազերծման աշխատանքները։ Ընդհանուր առմամբ 2020 նոյեմբերի 23-ին չբայթած դինամթերքեն մակրվել է 1474 հեկտար տարածք, 457 կիլոմետր ճանապարհ, 1440 շենք շինություն, այդ թվին 30 սոցիալապես նշանակալի օբյեկտ հայտնաբերվել և վնասազերծվել է 24870 բայթուցիկ արարգա։ Ֆրանսիայի մեջ Հայաստանի Հանրապետության դեսպանությունը փետրվարի 21-ին մասնակցել է երկրորդ համաշխարհային ընթացքին Ֆրանսիայի ազատագրման թիմադրություն շարժման հայացքի ագանավոր ներկայացուցիչ Միսակ Մանուշյանին և Անոր Զինագիցներուն նվիրված հիշատակի ամենամյա միջոցառմանը, որը ավանդաբար տեղի կունենա Փարիզի 23-րդ թաղամասին Մանուշյանի անունը գրող փողոցին մեջ, որտեղ կգտնվի Մանուշյանի և Անոր խումբի անդամներու վիթխարի որմնանկարները և տեղադրված են անոնց սխրանքն անմահացնող հուշադախտակները, կհայտնեն Ֆրանսիայի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպանութենեն։ Մանուշյանի ազատադենչ և ինքնազոհ ոգին գսնուցվի հայ ժողովրդի արդար բայկարի և այսօր գթրչի հայրենյաց երկնքի մեջ մեր անմահդաղաներու կողքին։ Հավերժ պարգ և խոնարհում մեր հերոսներու սխրանքին և առ հայրենիք անոնց սիրուն, նշված է թեսպանության տարածած հաղորդակրության մեջ։ Հայերու թեմ կատարված ցեղասպանությունը վերապրած Միսակ Մանուշյանը ծնած է 1906 թվականի սեպտեմբերի 1-ին Արևմտյան Հայաստանի Հոսեն Մանսուր քաղաքին մեջ։ Միսակ Մանուշյանը Ֆրանսիայի ազգային հերոս է, իր զինագից ընկերներու հետ 1944 թվականի փետրվարի 21-ին մահապատիժի ենթարկվել է նացիստներու կողմէ։ Ամերիկա Միացյալ Նահանգները կարաչարգե Հունաստանի հետ նոր պաշտպանական համացայնագիրի մեջ ներառել երկրի քանի մտասնյակ ռազմական օբյեկտներու մեջ ամերիկացի զինվորականներու դեղակայման թրույթը և համացայնագիրը ամեն տարի թարմացնելու փոխարեն թարմացնել 5 տարին մեկ։ Հունական թերթերուն հղումով գրած է Ռիադոտ Արյուն, նշելով, որ այդ կլա 3 տարվա ընթացքին փոխադարձ պաշտպանական համակորձակցության երկրորդ նորացված համացայնագիրը։ Համացայնագիրը նախատեսած է ամերիկյան բազայի ընդլայնում Միացյալ Նահանգներուն Ստեֆանո Վիգո, Լարիսա և Ալեքսանդրա Բոլիս բազաներու ենթակառուցված
տարածքի դրամատրում, ինչպես նաև Հունաստանի հետ համաձայնության փանոր տարածքի մեջ ցանկացած ռազմական օբյեկտ օգտագործելու հնարավորություն։ Հունաստանի արտաքին գործերու նախարար Նիկոս Դենդիասը 2020 թվականի օգտեմբերին ելույթ ունենալով խորհրդարանի մեջ հայտնել էր, որ Հունաստանը մտադիր է ընդլայնել Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ պաշտպանական համաձայնագիրը կամ նոր համաձայնագիրը ստորագրել։ Սպուտնիկ Արմենիա Գրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարությունը նախագիծ մշակել է ըստ որու նախնական զինվորական պատրաստվածություն Արարգայի շրջանակներու դպրոցներուն 11-րդ դասարանի աշակերտները այսուհետ պետք է ռազմամարզական ճամբար երթան։ Նախագիծը հանրային քննարկման ներկայացվել է իրավական ակտերու նախագիծերու հրապարակման միասնական գայքին e-draft.am-ի մեջ։ Գարաչարգայի որ դպրոցականները 12 օր պետք է անցկացնեն ռազմամարզական ճամբար, անցնելով շարային և մարդավարաֆիզիկական պատրաստություն, սորվելու գրա համազորային կանոնատրությունները, ինչպես նաև պետք է առաջին օգնության, գաբ և հերահաղորդակցության հմտություններուն ծանոթանան, գիրարեն։ Իսկ նման ճամբարներու նպատակը, ինչպես նշված է նախագիծի հիմնավորման մեջ, զինվորականի մասնակցության նկատմամբ հետաքրքրության ձևավորումն է, արտակարգ իրավիճակներու ժամանակ թիմագայելու և արդյունավետ գործելու ունակություններու զարգացումը։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքին և Սպուտնիկ Արմենիայի գայքեչին։ Արևմտյան Հայաստանի Վանագադույի հետազոտություններու և գիրարական կենտրոնի տնօրեն պրոֆեսոր դոկտոր Աբդուլլա Քայանը հայտարարել է, որ COVID համաճարակը գաստե կենդանիներու վրա նույնքան, որքան մարդկանց վրա։ Ընդգծելով, որ գադու բաբանողները պետք չէ մոռնան, որ կենդանիները նույնպես հույզեր ունին, պրոֆեսորն ասել է, մարդիկ համաճարակի սկզբնական շրջանին հրաժարվեցան սիրել իրենց գադուներուն։ Հետևաբար կգարձենք, որ կարող են լալ որոշակի վարկային խանգարումներ։ Գադուներու դերերեն պետք է իմանալ, թե իրենց կենդանիները զգացմունքներ ունին և անոնք առավել պետք է հոգտանին իրենց համար նման ժամանակներու բարակային։ Վանագադույի վիլան, որը համաճարակի պատճառով որոշ ժամանակ փակ էր այցելուներու համար և փացված էր անհրաժեշտ կանխարգելիք միջոցառումներ են ետք, աշխատանքներ կատարած են, որպեսզի չվնասվի վանագադուներու հոգեբանությունը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն անսամբլ Հոյն արստեղծագործությունը։ Դեսալովագյան բողջական դարպերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։